Պան Ջանգիրյան, ես ներողություն եմ խնդրում կոնկրետ թեկնածուի վերաբերյալ հարց չտալու համար, ես չեմ ուզում առիթը բաց թողնել եւ ուզում եմ ձեզանից հետաքրքրվել այն բոլոր մտահոգիչ տեղեկությունների մասին, որոնք պատտվում են ձեր այսօրվա կարգավիճակի եւ գործունեության մասին, մասնավորապես որ դուք դատական իշխանությունը դարձրել եք գրպանային իշխանություն եւ բացառապես ձեզ հետ ճշտելով են դատավորները սկսել վճիռ ներկայացնել, ինչը որ հասկանալի է դատական իշխանության դեպքում ամենաանթույլատրելին է, որովհետև սահմանադրությամբ Հայաստանում դատական իշխանությունը անկախ է եւ անկախ է նաեւ բարձրագույն դատական խորհրդից։ Շնորհակալություն։ Բարձրագույն դատական խորհուրդը ըստ էության դատական իշխանության բարձրագույն մարմինն է եւ ես չեմ կարող մասնակցել ոչ դահլիճի աջ հատվածի, ոչ ջախ, ոչ էլ կենտրոնում նստած հատվածների այս քաղաքական քննարկումներին, որ 8-րդ գումարումում գնում է դա։ Ես իրանք չունեմ, որովհետև ինձ վրա թեկուզ ես դատավոր անդամ չեմ բարձրագույն դատական խորհրդի, բայց ինձ վրա տարածվում է դատավորի էթիկայի եւ վարքագծի կանոնները, ուստի ես պետք է ձեռնպահ մնամ քաղաքական որևէ գնահատականներից։ Բայց դուք կոնկրետ մեղադրանք եք հնչեցնում եւ ես ի պաշտոնե պարտավոր եմ դրան պատասխանել։ Նախ ասեմ, որ բարձրագույն դատական խորհուրդը կոլեգիալ մարմին է, ինքը կազմված է 10 անդամից, որից 5-ը դատավոր են, 5-ը իրավաբաններ են, գիտնականներ են եւ թեկուզ խորհրդի նախագահը, ես նախագահ եմ դեռ չեմ, պաշտոնակատար եմ, որևէ առանցին լիազորությամբ օշտված չէ։ Ավելին, Բարձրագույն դատական խորհուրդը որևէ դատավարական գործառույթով օշտված չէ, ոչ միջդատական վարույթում, ոչ դատական վարույթում, ոչ էլ բնականաբար այդ հողարկման վարույթներում վերադասացիաներում։ Հիմա ես դժվարանում եմ պատկերացնել, թե այդ ճնշումները խորհրդի մի անդամը ինչպես է իրականացնում, ինչ լծակներով, ինչ միջոցներով, առավել եւս դուք գիտեք, որ իմ այդ խորհրդում ընդունվելուց ի վեր քրեական, ես հասկանում եմ ձեզ հետաքրքրում է քրեական արդարադատության ոլորտը, որևէ համալրում դատավորների տեղի չի ունեցել, ընդհակառակը երկու դատավորներ, մեկը դիմել է, տեղափոխվել է արտասահման բնակության վայրի, մեկ այլ աշխատանքի դուրս են եկել։ Այսինքն մնացել են նույն դատավորները, որոնք նշանակված են եղել դեռևս առաջին նախագահի օրոք, երկրորդ նախագահի օրոք, երրորդ նախագահի օրոք եւ մենք աշխատում ենք այդ կոնտինգենտի հետ։ Մենք նաեւ հեռախոսով ենք խոսել այս հարցի հետ կապված, Տիգին Թովմասյան, ես էլ դա պիտի բարձրացնեմ, որ ձեզ կալանավորներից որևէ մեկը, չեմ ուզում անունը բարձրացնել, եթե կարիքա դուք ասեք, ասել է, որ ես ճնշել եմ վերաքննիչ, չգիտեմ, որ դատավորների վրա, որպեսզի ինչ որ այս կամ այն որոշումը կայացնեն։ Հիմա տեսեք, ինքս այդ ձեր վկայակոչած, դուք շատ լավ գիտեք, երկրորդ նախագահի ժամանակ, այնուհետև նաև երրորդ նախագահի ժամանակ տարի 3 ամիս հանիրավի անցկացրել են բանտում իմ ընկերների հետ, չէ՞։ Ես արդարացվել եմ 12 տարի անց եւ իմ իրավունքների խախտումը ճանաչել է ոչ միայն Հայաստանի Հանրապետության վճռաբեք դատարանի քրեական գործերով պալատը, այլ նաեւ եվրոպական դատարանը, նաեւ մեր մի շարք ընկերների, եւ ես չեմ պատկերացնում, թե ասենք ինչպես ես կարող եմ ճնշել դատավորների վրա, որպեսզի ապագայում եւս Հայաստանի Հանրապետությունը ունենա հանիրավի դատապարտված մարդիկ։ Պան Ջանգիրյան, ես լավ եմ հիշում ձեր ազատազրկման տարիները եւ նաեւ ուզում եմ բարձրաձայն եմ, քանի որ դուք մասնավոր չէ, բայց պաշտոնական զրույցը գաղտնազերծեցիք, ես ուզում եմ ասել, որ այո, պարոն Չարչյանի առողջական վիճակով պայմանավորված, երբ որ ես տեսակցեցի նրան, պարոն Չարչյանը ահազանգեց, որ ձեր ցուցումով է իրականացվում նրա նկատմամբ խոշտանգում, հետապնդում, հետեւաբար ես նաեւ ահազանգը հնչեցրեցի ձեզ, նաև խնդրելով, եթե այդպիսի բան կա, ձեռնպահ մնալ։